Ակին գործերի նախարարությունը ավելի կոշտ դիրքերից հանդես չի գալիս մեր շահերի պաշտպանության նպատակով, բայց ցավոք սրտի մեր պատմական իմաստնությունը պետք է հուշի մեզ, որ ամենահզոր դիվանագիտությունը չի կարող ոչինչ անել, եթե դու չունես քո հետևում քո թիկունքում հզոր բանակ։ Իսկ հզոր բանակ ունենալու համար մենք պետք է ունենանք դինամիկ զարգացող տնտեսություն։ Հիմա անդրադառնամ տնտեսության դինամիկ զարգացման հնարավորությանը։ Օրերս Geopromining ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Ռոման Տրոցենկոն հայտարարեց մեր հանքարդյունաբերության մեջ 2 միլիարդ դոլար ներդնելու մասին, բացի այդ եւս 1.5 միլիարդ դոլարի ներդրում նախատեսեց նոր պղնձաձուլարան կառուցելու համար։ Սա խոշորագույն ներդրում է հայկական իրականության մեջ եւ իսկապես կարող է փոխել ողջ տնտեսական իրողությունների հիմքը եւ մեր հզորության նոր աստիճան հաղորդել հայկական հանրապետության հետագա զարգացման ընթացքին։ Այս իմաստով կարծում եմ նման խոշոր ներդրման համար մենք շատ աշխատանք ունենք անելու, կառավարությունը պետք է նախաձեռնի օրենսդրական փոփոխություններ, մենք պետք է պատրաստ լինենք այսպիսի հզոր ներդրումներ դիմավորելու եւ կարողանալու արդյունավետ օգտագործել, որովհետեւ դրա մուլտիպլիկատիվ էֆեկտը շատ հզոր է ավելի, որովհետեւ դրանով կարող են արտադրվել շարժիչներ, ռազմարդյունաբերական բաղադրիչներ, էլեկտրոմոբիլների պահեստամասեր, այսինքն ամբողջովին նոր մակարդակի տնտեսություն ենք սպասում, որ կձևավորվի։ Հիմա խնդրում եմ, որ կառավարությունից պատասխանեք, թե երբ ենք սկսում այս ծրագիրը, պատրաստ ենք արդյոք այլևս քայլեր կատարելու ընդառաջ, որպեսզի ծրագիրը արագ իրականացնենք եւ դրանից իսկ հզորացնելով տնտեսությունը հզորացնենք մեր բանակը։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Բագրատյան հարցի համար։ Նախարձանագրենք մի բան, որ 2000-ականներից, այսինքն 2000-ականներից ի վեր առաջի անգամ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, ըստ այդմ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի համասեփականատեր է եւ սա կայացած փաստ է եւ ես հույս ունեմ, որ այդ փայաբաժինը Հայաստանի Հանրապետության ժողովրդի կառավարության կավելանա, բայց այնպիսի չափերի, որ չի դեֆորմացնի մեր տնտեսության շուկայական բնույթը։ Եվ ուզում եմ դուք չնշեցիք մի կարևոր նյուանս, որ երբ որ հայտարարվեց, որ կառավարությունը դառնում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի համասեփականատեր, հնչեցին կարծիքներ, թե այստեղ կա մութ եւ կասկածելի գործարք։ Այ եթե այդ 15%-ի այս պայդրությամբ սեփականատերը լիներ ոչ թե կառավարությունը, այլ լիներ մի օֆշորային ընկերություն, իսկ այդ օֆշորային ընկերության սեփականատերը լիներ մեկ ուրիշ օֆշորային ընկերություն, իսկ այդ օֆշորային ընկերության սեփականատերը լիներ մեկ ուրիշ օֆշորային ընկերություն, իսկ այս օֆշորային սեփականատերը լիներ, ասենք, վարչապետի ընտանիքի անդամ, որևէ նախարարի ընտանիքի անդամ, այդ դեպքում կլիներ մութ գործարք։ Իմիջայլոց ուզում եմ ասել, որ այս դահլիճի ոչ այս հատվածում նստող մարդիկ կան, որոնք իրենց գործունեության ընթացքում այդպիսի գործարքներ արել են եւ կարծում եմ մեր իրավապահ մարմինները պետք է լրջորեն զբաղվեն այդ գործարքներով, բարձելու համար դրանց պատճառահետևանքային կապը, այդ թվում պոտենցիալ դավաճանական գործարքների հետ։ Երկրորդը, որ ուզում եմ արձանագրել, հետևյալը, որ Geopromining ընկերության սեփականատերերից մեկի կողմից, հիմնական խոշոր սեփականատիրոջ եւ տնօրենների խորհրդի անդամի կամ նախագահի կողմից Հայաստանի Հանրապետությանը արվել է առաջարկ։ Մենք այդ առաջարկը քննարկել ենք եւ տեսել ենք, որ այդ առաջարկը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության շահերին, տնտեսական եւ պետական շահերին։ Ինչու՞, որովհետեւ ներառում է երկու շատ կարևոր բաղադրիչ։ Առաջինը պղնձաձուլարանի կառուցում,
որը նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս ոչ թե խտանյութ պիտի արտահանի եւ ուրիշ տեղից ներկրի պատրաստի պղինձ այլ արտադրանքում օգտագործելու համար, այլ Հայաստանի Հանրապետությունը պետք է թողարկվի պղինձ, այսինքն հենց մետաղը։ Երկրորդը այս ծրագրի մաս է նոր ատոմակայանի կառուցումը եւ այդ խոշոր ընկերությունը, որը հիմա փաստացի դառնում է կառավարության սեփականատերը, ստանձնել է պղնձամոլիբդենային պղնձաձուլարանի հիմնադրման մասով ներդրումային պարտավորություններ, որոնք պատշաճ նաև արձանագրվել են եւ կշարունակվի արձանագրումը եւ արդեն իսկ բանակցություններ է սկսել Հայաստանում նոր ատոմակայան կառուցելու վերաբերյալ եւ իհարկե կառավարության մասնակցությունը այս գործընթացին հենց սրանով է կարևոր, որ այնուամենայնիվ ատոմակայանը լիարժեք մասնավոր նախաձեռնություն չի կարող լինել եւ կառավարությունը պետք է ակտիվ մասնակցություն ունենա եւ այնպես է ստացել, որ մեր հետաքրքրությունները համընկել են եւ իսկապես լիարժեք կիսում եմ ձեր գնահատականը։ Հիմա մեր խնդիրն է, որպեսզի մինչև 2025 թվականի հունիսը մենք նախատեսում ենք, որ նոր պղնձաձուլարանի շինարարությունը սկսի, իսկ ատոմակայանի շինարարությունը մենք պետք է փորձենք այնպես անել, որ զուգահեռ տեղի ունենա եւ պղնձաձուլարանի եւ ատոմակայանի շահագործումը գործնականում լավ կլինի, որ համընկնի իրար հետ։ Արձագանք ունեք, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես չէի կարող ամբողջ ասել, որովհետև ժամանակներ կարճ, իհարկե տիրապետում եմ, որ 25% այլևս կառավարությանն է վստահված, համախառն 15% է կազմում, որովհետև 60%-ի 25%-ն է փոխանցել կառավարությանը։ Ինձ հետաքրքիր է զուտ 20 տարվա կայունության երաշխիքի ապահովումը կառավարության կողմից, որ ծրագրի հիմքում էր դրված, եւ նաեւ իհարկե ատոմակայանի կառուցումը 115 մեգավատ հզորությամբ, որը 400 միլիոն նոր ծրագիր է, փաստորեն զուգահեռ ծրագիր է, պետք է քննարկվեր եւ այդտեղ ինձ համար խիստ կարեւոր է, պարոն վարչապետ, որ մենք կարողանում ենք այն ենթակառուցվածքները կազմակերպել, որպեսզի օրինակ պղնձի արտադրությունը ընդունենք, որ լինելու է, որովհետև 150,000 տոննա պետք է տարեկան պղնձի խտանյութ մշակվի, դա շատ խոշոր թիվ է, եւ այսօր գիտենք, որ պղինձը այնպիսի մի աշխարհում ոսկուց ավելի պահանջված կարգավիճակ ունի, եւ մենք այստեղ ես վերողջ կառուցվածքը տնտեսության փոխվում է։ Ի նկատի ունեմ մենք պատրաստում ենք փաստաթղթեր, որպեսզի իսկապես Եվրամիության 3 միլիարդը եւ այս 3.5 միլիարդը, որ ռեալ իրական ներդրումներ 6.5 միլիարդ ներդրումը դա մեծ երկրներում բավականին բարդություններ է առաջացնում։ Մենք պետք է կարողանանք նաեւ մարսել այդ կարգի հզոր ներդրումները։ Ցանկանայի, որ 1-2 նախադասության պետք է։ Գիտեք, շատ կարևոր հարց եք բարձրացնում եւ այդտեղ հարցը կբաժանեի երկու մասին։ Մասնավոր ներդրողը, ես կարծում եմ, որ մասնավոր ներդրողը, քանի որ ինքը շատ խոշոր ներդրումներ անելու փորձ ունի, ինքը կկարողանա դա անել, իհարկե կա պետական հատվածը եւ դուք ճիշտ եք, որ մենք պետք է պետական կապիտալ ծախսերի դինամիկան եւ տեմպը եւ որակը այնքան կարողանանք զարգացնել, որ այսպես ասած կարողանանք ապահովել մասնավոր հատվածի պոտենցիալ ներդրումները։ Ես կարող եմ ասել լավ նորությունն այն է, որ կա փոխադարձ ըմբռնում, որ մենք պետք է այս ճանապարհով գնանք եւ պիտի ասեմ, որ վերջնական արդյունքում այս ամբողջ տնտեսական համակարգի մեջ Հայաստանի Հանրապետության բաժնեմասը մեր պայմանավորվածության համաձայն կլինի ոչ պակաս քան 25%։ Այսինքն բոլոր փուլերում Հայաստանի Հանրապետության կառավարության բաժնեմասը կլինի ոչ պակաս քան 25% եւ ես կարծում եմ, որ սա շատ լավ շատ իսկապես կարևոր արձանագրում է եւ կարևոր է արձանագրել, որ մենք այս մասին մեր ժողովրդի հետ խոսել ենք ընդամենը ամիսներ առաջ եւ ամիսների ընթացքում այդ խոսակցությունը դառնում է իրականություն։ Ես իհարկե այո, մենք ունենք առաջիկա 5 տարվա ընթացքում 4-ից 6 միլիարդ դոլարի ներդրում ապահովելու հնարավորություն։ Եվ այստեղ ձեր շեշտարարումը շատ ճիշտ է, որ մենք պետք է շատ լուրջ աշխատենք, որ այդ հնարավորությունը բաց չթողենք, որովհետև
խոստումները, պայմանավորվածությունները այո, բայց դրանց իրագործումը իսկապես շատ լուրջ մարտահրավեր է։ Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքում երբեք 4-5 տարվա ընթացքում 3-4-5 միլիարդ դոլարի ներդրում չի արվել երբեք եւ պետք է շատ լուրջ աշխատել, որ այդ հնարավորությունը կյանքի կոչվի եւ դրա համար իհարկե նաեւ օրենսդրական աշխատանքն է շատ կարեւոր, որ 20 տարվա երաշխիքի մասին բնականաբար ներդրողները ինչ են ուզում։ Իրանք ուզում են, որ process-ի գործարկման մեկնարկին հարկային օրենսդրությունը երաշխիք լինի ինչ որ տեսանելի հեռանկարում իրենք էական փոփոխություններ չեն կրելու, որպեսզի իրենք հնարավորություն ունենան հաշվարկել իրենց ներդրումները։ Եվ ես կարծում եմ, որ լեգիտիմ է ցանկությունը, բայց մյուս կողմից պարզա, որ այդ հարկային դաշտը պետքա լիարժեք Հայաստանի Հանրապետության շահերը սպասարկի եւ մենք հիմա բարեփոխում ենք, աշխատում ենք ռոյալթիների համակարգի վրա եւ հույս ունեմ այնպիսի արդար համակարգ կդնենք, որ գների բարձրացման պարագայում Հայաստանի ժողովուրդը իր արդար ակնկալիքները ստանա, իսկ գների անկանխատեսելի անկման պարագայում ներդրողները որոշակի պաշտպանություն ունենան եւ բարձիկներ ունենան, որպեսզի ասենք այդ հարվածները շուկայի անկայունության իրենց համար տանելի լինեն։ Սրա մասին է խոսքը։ Շնորհակալ։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, հարց պատասխանն ավարտվեց, կտեսնվենք։